La barriere Gozzesi e la Galauto. Ortnial der Mer Jesus Christus Amen. Heir mer vor Herkineses sur Peritianko. Egesia Kaiofinko, Jericin Kanko, Orbes, Serines, Serebri. Իչար խորեցոց իպանի սերի գործոց պրգիած մեզ, եվ որ միակո առածոց եմ մեզ պազմանելացս, ամեն։ Մեր աղոտկը շարնագենք հայր 21-րդ Սամուսով, ասված է մեր բահաբանը, աչկերս տեպի լերները կպարցրացնեմ, Հանիկա թույլ բիրի չտա, որ փորձանքի մեջ գինաս, որը դեր քո անկում բահաբանը դե ան։ Արդարև անչին ընչեր և չի կնանար, իր ժողովրդին բահաբանն է ան։ Դերը քու բահաբանը դե, քու հովանի բաշկանը դե կողքիտ կամգնաց, ոչ ցերեկ ադեն արեկակը քեզի վնաս պիտի դա, ոչ ալ հուսինը քիշեր ադեն, դերին քեզ պիտի պահե ամեն չարիքե, Եկես բիդի բահբանե, դունել դուրս վրլաս տեներս, դերը ինքես բիդի բաշպանե, այշպենք միջև հավիդյան։ Ամեն։
Բաց մեր աչքերը, որովհետև դեպի երկինք նայինք, դեպի լեռները ուղղի մեր օգնություն պիտի գա։ Մեր այս երկրավոր կյանքի նեղության և դժվարության բանում, թող որ մեր աչքերը դեպի երկինք բարձրացնենք, դեպի քեզ, և ամբողջական վստահությամբ սպասենք քո օգնությանդ։ Որովհետև անպայմանորեն մեզ մեր յուրաքանչյուրը կանցնի դժվարությունները, նեղությունները, փորձությունները, բայց որովհետև դու խոստացար եւս իր, ես ձեզի հետ պիտի ելնամ մինչև աշխարհի վախճանը, ուստի քո այդ ճշմարիտ խոստումիդ համաձայն, հավատքով եւ վստահությամբ քեզի կդիմենք, որպեսզի դու մեզ պահես ու պահպանես, որովհետև դու մեր անկում պահապանն ես, մեր կողքին կանգնած։ Այսօր պիտի անդրադառնանք այդպիսի նյութերու, մեզի իմաստությունը տուր, բայց մեր ականջները, որպեսզի լսողները լինենք, մեր մտքերը, որպեսզի այդ պատկանները հասկացողները լինենք, մեզի կարողություն և շնորհքը տուր, որպեսզի այդ պատկանները կարողանան կյանքի վերածել, ինչպես հաղթահարելու այդ դժվարությունները։ Այս այդո գաղութեմ և կխնդրեմ կեզ մեով երդնավոր այր, որ հիշես ընտանիկան բարակամը։ Եվ այդ ընտանիկան բարակային խաղաղություն դաս։ Հիշես մեկ այլ ուրիշ բարակամը, անոր եվս համբերություն, մխիտարություն, իմաստություն։ Հիվանդիմը բարակայի բժշկություն։ Եվ այս բոլորին առաջ մեզ մեր յուրաքանչյուրին համար մեր կերուկավություն և թողություն։ Միշտ պիտի փառավորենք և շնորհակալություն հայտնենք քեզի, ով երդնավոր այր, քո սիրույթ և հոգածությանդ համար, քո ողորմությանդ և խաղաղությանդ համար, այժմ և մինչև հավիտյանս։ Ամեն։ Ամեն։ Բարի երեկո։ Մենք արդեն իրավարդին է հասած Պետրոս Առաքյալի առաջին ընդհանրական նամակը։ Ճիշտ է, որ արհեստական կամ մեր սերլողության համար հատուկ մասերու բաժնեցինք այս նամակը, ամեն մեկ երեկոյի հատվածը մտեսնելու և այդ հատվածին բացատրություն ունենալու, բայց խորքի մեջ իրարա հաջորդ մտկերու շարնակություն ունեցող հատվածներ են, որ մենք այստեղ ձեռքի տակ ունենանք, որպես Պետրոս Առաքյալի կողմէ գրված այս նամակը։ Մանավանդերբ այսօր մենք կփորձենք անդրադառնալ 8-րդ համարեն սկսյալ 5-րդ գլուխ մինչև 14-րդ համարը, որ արդեն պիտի իր ավարդին հասցնե, որպես ամբողջական սենք նամակի մը բովանդակությունը, որ Պետրոս Առաքյալ կրած է հրովի մեջ եղած ժամանակ, կրած է Թբիրի մը ձեռքով, որուն անուն էր Սիղվանոս, որուն նաև իր նամակի ավարդին անոնց անուններ գիշե, որուն պիտի անդրադառնանք հետո, բայց եմ այնպես Պետրոս Առաքյալ ինչպես ասկի առաջ ալսվեցավ, Պետրոս Առաքյալ պարզապես նամակ մը չէ, որ գքրե, այլ Պետրոս Առաքյալ իր ամբողջ կյանքի, հոգևոր կյանքի փորձառության լույսի տակ իր ապրած կյանքի թրսևորումն է, որ գարդայդ է նամակի ճամփով։ Այլ խոսքով ամեն մեկ հատված, ամեն մեկ նյութ, որում կանդրադառնար Առաքյալը, ինք անցած էր այդ վիճակին։ Եթե համբերության մասին էր, եթե փորձության մասին էր, եթե դժվարության մասին էր, եթե հալածանքի մասին էր,
Եթե Արթունի եւ պատրաստը լալու վիճակի մասին էր, ինք արդեն ոչ թե միայն սորված էր կամ լսած էր իր վարդապետեն Հիսուս Քրիստոսին, այլ ինք իսկ ապրած էր այդ վիճակը։ Եվ իբրև այդպիսին է, որ ինք իր կյանքի փորձառությունն է, որ կուզե նաև գիսել հավատակիցներուն հետ, հավատացյալներուն հետ, որպես նաև հավատացյալները իրենք երբ որ գանձին այդ ճանապարհեն, իրենք եւս գիտնան, ինչպիսի թիրք որոշելու, ինչպիսի գեցված ունենալու, ինչպիսին է այդ հաղթահարելու, հաղթանակը ցերծկելու այդ բոլոր վիճակները։ Այն խոսքով, ավելի բարձ բացատրությամբ, ինչպես Պողոս Արաքյալը պիտի ասե, մենք կսետերբեք փորձության մեջ են գանձնինք, որբեսի նաև օգտակար ըլլանք, օգնական ըլլանք անոնց, որոնք իրենք պիտի անցնին այդ փորձություններին։ Այնպես ինչպես եւ Քրիստոս անցավ այդ փորձություններին, ինչու որբեսի նաև գարեգից ըլլա բոլոր անոնց, որոնք իրենք եւս պիտի անցնին այդ փորձություններին։ Եվ Ադորամարալա ավասիկ Պետրոս Արաքյալին որ գկրե այս նամակը, չի գրել որբես փիլիսոփայական միտքեր, չի գրել որբես ուսուցիչ մը, որ համասարանի մեջ սորված է եւ հիմա եկած է իր այդ սորվածը նամակի ճամփով փոխանցելու այսպես ասած ունդընտիրներուն կամ հավատացյալներուն։ Այն ինք ապրելով այդ վիճակը, գուկա եւ հիմա այդ վկայությունը կուտա, մանավանդ երբ որ գսե գիտեմ, գիտեմ վստահ եմ, որ ցուցակ կանցնի իմ փորձությունները։ Գիտեմ վստահ եմ, որ ցուցակ պիտի անցնի այդ փորձությունները։ Գրնակ անցնի այդ փորձությունները, որտեղ վերջ ի վերջո շատ ավելի հստակ կդարձնեմ միտքը Արաքյալը Պետրոս, երբ որ գսե, երբ որ մենք կդանչվին Քրիստոսի կողմէ, դառնալով մար իր աշակերտը, դառնալով մար նաև որդեք իր զավակը Աստծո, դառնալով մար ժառանգորդ երկնքի արքայության, վստահ եղեք գսե, որ անպայմանորեն պիտի անցնի փորձությունները։ Եվ ինչու պետք է անցնին փորձությունները, ինչն է հաղթահարելու այդ երևույթները, երբ որ գանցին փորձությունները, եւ Ադորամարանայեւ եթե երբեք Պետրոս Արաքյալ ամբողջական եթե չի դար, ոչ թե չի գիտերսելով չի դար, այլ շրջակիցը, որում մեջ կներկայացնե իր նյութը, եւ երբ որ կհամեմատենք Պողոս Արաքյալի հատվածներուն կամ նամակի բաժիններուն հետ, ապա այս անգամ պիտի տեսնենք, որ Պողոս Արաքյալ ուկա ամբողջացնե գարձեք միտքը, ինչպես կարելի է հաղթահարել այս փորձություններով։ Ուրեմն առաջին հերթին, ինչպես Քրիստոս ինքն պիտի ասե, փորձություններ պիտի ունենաք, փորձություններ պիտի քան, եւ եթե արդյոք պետք է ինչ լակ, Արթունի եւ պատրաստը լակ։ Ինչին այդ փորձություններով։ Իսկ անցյալ շաբաթում որ մենք փորձեցինք տեսնել, քանի մնույթ էր 5, 6, 7 համարները, որ մենք փորձեցինք տեսնել, որ գոհսեր ընդհանրապես հնազանդության մասին, եւ ադիկա անդրադարձանք մենք որ որու ուղեր այդ հնազանդություն հասկացողությունը, ընդանեկան հարգեներս այլ եւ ին հնազանդություն, ծարատեր հնազանդություն, ընկերությունը ամբողջ մանավանդ այս բարակային հավատացյալները իրենց հնազանդությունը ցուցաբերելու գարավարության, իշխանության, բնության, թակավորության երեցներու նկատմամբ, երեցները իրենց գեցվածքը, իրենց թերը եւ թերակատարությունը համանգի կյանքի ներս, եւ ապա խոսք ու գրեր Պետրոս Արաքյալ երդասարտներուն ուղելով եւ ասելու համար թե հնազանդ եղեք ձերերուն, ոչ թե դարիքային տարբերություններ կրնանալ, ոչ թե մտքի տարբերություններ կրնանալ, տարբեր դպրոցի հետեւորդներ կրնանալ, բայց եւ այնպես այս է որ կպահանջվի քրիստոնյա հավատացյալեն, եւ հետո գանձներ խոսելու համար 7-րդ համարը, ձեր հոգսերը ասովրա տրեք, որտեղ ինք կհոգա, ինք պատրաստ է հոգալու, ուրեմն մի մտահոգվիք ինչ որ մեջ բերեցինք եւ ասինք, այնպես ինչպես Քրիստոս կսեր, մի մտահոգվիք վաղվան համար, որտեղ վաղը արդեն իր մտահոգությունը ունի։ Հավա ինչ ունենք, ձեր մտահոգությունները ինչ ունենք, ասովրա տրեք, թող ասված է, որ ինք խոստացած է, որ հոգ տանի ձեր ամեն մեկ, այսպես ասած, բետն ու գարիկը։ Եվ եթե երբեք անցյալ անգամին արհեստական ձևով բաժնեցինք այս հատվածները իրար մեջ, որոնք պետք է այնքան զգուշ լինել, որ երբեք չբաժնենք հատվածները իրար մեջ, որտեղ վերջի ճամփոջ մտքի մը այսպես ասած զարթացումն է, որ Պետրոս Արաքյալը ու դա այնպես ինչպես Պողոս Արաքյալը միտա իր նամակներում մեջ, երբ որ իր միտքը գզարկացնեն, նյութով մը գսկսի, եւ այդ նյութը գսկսի զարկացնեն, նույնպես էլ Պետրոս Արաքյալը։ Եթե մենք բարձրավես անցաշապտուն 5, 6, 7 համարները միան փորձեցինք տեսնել, այնտեղ շատ ավելի ընդգծելու, շեշտը տնելու այս ինչ կամ այդ ինչ երևույթին, բայց վերջի վերջո երբ որ այսօր պիտի անցնենք շարունակելու համար միտքը եւ հատվածը, մանավանդ 8 եւ 9 համարները, եւ պիտի տեսնենք, որ ներքին կապվածություն մը կա։
ներքին օղագումը կա, որ կարելի չէ բաժնել, ինչ որ հաջախ նաև այդ փորձը գնենք, երբ որ հատվածները իրար մեկը բաժնենք, միտքը բաժնացկլանք, եւ ադոր համար առանցնության մեջ այդ հատված եւ այդ նախատասությունը խորքի մեջ չի դար, ինչ որ պետք էր դար իր ամբողջ շրջակիցին մեջ. Օրինակ համար երբ որ այսօր մենք պիտի անդրադառնանք 8 եւ 9 համարներուն, որում գանխեց 7-րդ համարը ասելու համար, թե ձեր հոգսերը Աստծո վրա ցկեցեք, որտեւ ինքը պիտի հոգա, եւ մեզ այնպես մը գտվի, ուրեմն մենք գրնալալ ինչ վիճակի մատնվին, եթե ոչ անդարբերության, չսելու համար ձուլության, անհոգության, այ եթե երբեք եւ այդ վիճակը դա է միջալոց, մարդուս հոգեբանության մեջ կա այդ վիճակը, երբ որ այսօր պետությունը գողոքա իմ ծախսերս, ես ինչ պետք ունիմ աշխատելու, ես ինչ պետք ունիմ հոգնելու, պետությունը կա կվճարե, երբ որ դան մեջ աշխատողը կա, ես ինչ պետք ունիմ աշխատելու, երբ որ դան մեջ մեկը կա, որ ամբողջ այսպես ասած հոգսերը, մտահոգությունները, պետքերն ու պետքերն ու գարիկները ինք հանց ընկարնե, ես ինչ պետք ունիմ, ադոնավար առաջար գմատնվիմ ձուլության, անհոգության, անդարբերության, որն համար խորքի մեջ ինչ է այս վիճակը, թատաբարների է, ինչպես որ երբ որ Քրիստոս արագը պիտի պատմեր եւ ինչ պիտի ասեր, մեզ առուսմը որ 3 ծառաներ ուներ, 1 տվավ 5, 2 եւ 3, 1 երրորդին, եւ երբ որ վերադարձին գսե հաշի բանջեց, եւ երբ որ տեսավ գսե առաջինը 5 շահածեր, 5-ի փոխարեն ապրիս հավատարիմ եւ ազնիվ ծառա, երկրորդ ուրիշ երկումը շահածեր, ապրիս հավատարիմ ու ազնիվ ծառա, իսկ երրորդը որ թաղած էր, ակնա ինչ ստացավ, զույլ ծառա, զույլ, որ գշա անհոգ, անդարբեր. Եվ ինչ էր պատասխանը ծառային, եկիդեմ որ չցանած տեղը կհնչես, չցերմանած տեղը կցանես, եւ այսպեսի պատճառաբանություններ, եւ դերեսավ ընդհակարակը գիտնալով հանդերձ որ այդպեսին է, առավել եւս պետք է աշխատեիր, աշխատեիր. Ուրեմն հաջող նաեւ ցանկը մեզ այնպեսի վիճակը գտնե, որ մենք գտնանք մատնվիր անդարբերության, զուլության, անհոգության, իսկ այս վարական երբ որ զգուշչենք, զգուշչենք, մանավանդ որ կգտրդենք համարները, հատվածները իրար մեջ իրան ողջ շրջակից են, ոն եւս կմատնվին նույն դժվարության, եւ կսկսին այնպես մտածել եւս է, դես Պետրոս Արաքյանի կսե, խորքի մեջ Պետրոս Արաքյանը չսեր նախ, նախ Հիսուս կսե, եւ Պետրոս հոնգես սորված, եւ այդ ցանկի փորձառություն ունենալով հանդերձ գփոխանցես, ոմա ոդեմ նույններ նաեւ Քրիստոս գիտեսը, դիտեցեք շուշանները, դիտեցեք երկնքի թրջունները, որոնք ոչ կաշխանեն, ոչ կսերմանեն, բայց դիտեցեք ինչպեսի քերեցկություն ունին, որ նույնիսկ Սողոմոնի մասնոտ ուզեց այդպեսի քերեցկություն ունենալ, եւ չկարողացավ այդ բոլորը ունենալ, եւ այսօր դուքան կերպեսենք, ուրեմն ինչպես ապրին, ինչպեսի կյանքը ապրին, դուն հոգ մի են, ինչու, ոդեմ հոգը նոր գա, դերի քու բոլոր պետք էր պիտի հոգա, ուրեմն դու ինչ պետք ենես, Ձերքեր ցալես կամ բարապ սարապ ինչպես կսեն աջախ դդին կամ ոդկերը դնգել եւ հանկիս տնեն, սե ոչ, եւ ճիշտ հոսը երբ որ գշարնագեն միտքը արակյալը, եւ 8-րդ համարն է որ մենք այսօր երբ որ մենք սկսենք կսե այսպես արթուն եւ պատրաստ եղեք, այո որքանա ձեր հոգսերը եւ այդ հոգս հասկացողությունը մտածումներուն հետ կապ չէ որ ունի, հոգսեր կնշանակե մտահոգություններն, որոնց չենք վստահիր Աստուծո ասելով, գսկսին մտահոգվին, որովհետև վերջի վերջո ապահովություն մնե, որ մենք ուզենք ունենալ, եւ երբ որ չունենք այդ ապահովությունը, գսկսին մտահոգվին, այսօր դուք ունիք այդ մտահոգությունը, այո ունիք այդ մտահոգությունը, որքանալ գգարթանք մենք Պետրոս Արաքյանը, բայց մենք մտահոգություն ունենք, երդասարդը իր տեսակի մեջ մտահոգություն ունի, միջահասակը իր տեսակի մեջ, դարեցը իր տեսակի մեջ, ամուսնացողը իր տեսակի մեջ, ամուրին իր տեսակի մեջ, եւ ամեն մեկ տարբեր-տարբեր խավի մեջ մտահոգություն մգա, եւ մանավանդ ինչ մտահոգություններ են այդ մտահոգությունները, ընդհանրապես առօրյա կյանքի ապրուստին, կեցության, փառկավաճման, շարունակականության, մտահոգությունը գա ծնողներ իրեն զավակներուն, զավակներ իրեն ծնողներուն, եւ այս մտահոգությունները երբ որ գան, եւ այս մտահոգությունները մենք անձնաշատում բորցեցինք, այս մտահոգությունները մեզ ինչ կնեն, գխանքարեն, գխանքարեն, մեր վստահությունը Աստծո նկատմամբ գխանքարեն, մեզ կհերացնեն,
Դագավին չսելու համար թե մեր մեջ կասկած կարտնցնեն։ Դագավին չսելու համար թե մեր մեջ վախը կարտնցնեն։ Եվաղը ինչ պիտի լամի ես, ինչ պիտի լաստում։ Ով ինչ կվստահեցնե ինձի։ Վաղը հանգարձ է դերբեք ես կործեն դուրս մնացի։ Վաղը հանգարձ է դերբեք ես դունեն դուրս մնացի։ Վաղը հանգարձ է, տեսեք, վիճակներ, որոնք կուքան եւ մեզ գմտահոգեն։ Եվ ճշտադոր համար է, որ առաքյալը կուքա եւ կսե, արթուն եւ պատրաստ եղեք, որտեղ այդ մտահոգություն հասկացողությունները եւ որքան նաեւ կուքան իբրև փորձություն, իբրև փորձություն, որուն ամբողջ միտք փանին, փորձությունը չէ այնքան որքան փորձության նպատակը, որ մեզ Աստուծո հերացնե։ Որտե՞ղ մենք հաճախ փորձությունն է, որ կտեսնենք։ Մորնալով, սակայն, որ փորձիչին նպատակը մեզ Աստուծո հերացնելն է։ Եվ ադոր համար առաքյալը գսե, արթուն եւ պատրաստ եղեք, որովհետև Հիսուս Քրիստոսի խոսքերն էին, երբ որ Գեցսեմանեի պարտեզի մեջ վերջի բահը, վերջի գեսգիշերը, երթալով աղոթքի վիճակի մեջ էր Քրիստոս, եկավ եւ տեսավ աշակերտներուն ասելու համար, թե արթուն եւ պատրաստ եղեք, աղոթեցեք, ինչու՞, որպեսզի փորձության մեջ չինաք, ինչու՞ պետք է լինայինք, որովհետև արդեն իսկ փորձիչը հոն է, հոն է փորձիչը։ Փորձիչը հոն է, եւ ի՞նչ գնե փորձիչը։ ԳԲԴ-ի փորձիչը, ԳԲԴ-ի, երբ որ մենք կգարտանք հոբի քիրքը, հոբի քիրքի առաջի գլխում մեջ արիթոմը մգսե, հոբի պատկերացումը կդա ով էր հոբ, ինչպիսի մեկն էր հոբ, ամուսնացած, ընտանիք կազմած, հարստություններ ունեցած, եւ գսե երկինքի պատկերը կգծե գարձեցեւոմը, եւ ուքա սերու համար թե եւ հանգարց գսե այդ բոլոր ոգեղեն էակներու այդ խումբի մեջ ներգայացավ գսե սատանան չարը, եւ դերը իրեն հարցուց, ասված իրեն հարցուց, ուրգեք ու կաս, եւ չարը պատասխանեց, երկրի վրա բդդել են, երկրի վրա շրջել են, եւ այդպես արգսե Պետրոս առաքյալ, գշրջի, գբդդի, հիմա չսելով ար հոս է արդեն, հոս է արդեն, մեր շուրջը գթարնա գսե, արուցիմը պես գմրն չէ, եւ իր որսը գպնդրե, ինչ ընելու համար, գլելու համար։ Եվ ահավսիկ առաջին իսկ արիթով գուքա ներգայացնելու Պետրոս առաքյալ, արթուն եւ պատրաստ եղեք, որովհետեւ ինչու արթության եւ պատրաստ լալու վիճակը ինչու է, որովհետեւ ցեր թշնամին սատանան արուձիպես մռնչելով գշրջի եւ գլելու համար մեկը գտնրե։ Նաե ով է այդ որսը։ Ուրեմն նախ առաջին հերթին համադացյալը իր մտքի մեջ պետք է ունենա գիտակցություն եւ հասկացողություն, մը որ չարին քոյություն հասկացողությունը ինչ է, չարը քոյություն է կամ չէ, չարը ինչ է, գա կամ չգա։ Որտեղ տեսեք, հաջախ նաեւ երկու ծայրահեղություններ կան, երկու ծայրահեղություններ կան։ Առաջին ծայրահեղությունը այն է, որ հաջախ մարդ արարածը ամեն ինչ, ամեն երևույթ, ամեն պատկեր, ամեն թեփ քթիված չարին կվերակրե, որ կնշանակի չարին կրեդիտ տալ։ Երկրորդ ծայրահեղությունը այն է, որ ընդհանրապես չարը գոյություն չունի, մտքի մասկացողությունն է, երևակայությունն է, խորքի մեջ չկա։ Բայց ահա վասի կուքա եւ առաքյալը գսե, առաքյալը ինքը գսե, նախ գսե մենք թշնամի ունինք, գհստագեցնե, որ քրիստոնյա հավատացյալը թշնամի ունի։ Ինչպես միտեսեր Պողոս առաքյալ, մենք էսե պատերազմ ունինք, մենք պատերազմ ունինք, եւ մեր պատերազմը գսե որու թեմ է, աներևույթ թշնամիին թեմն է։ Եվ անոր համար գսե ինչ պետք է ենք, եթե Պետրոս առաքյալ մեջբերելով Հիսուս Քրիստոսի թելադրությունը եւ պատվերը արթունի է պատրաստ եղեք, իսկ Պողոս առաքյալը ինչ կսե, ուքա եւ գավելցնե անոր վրա, եւ ինչ կսե, Աստծո սպառազինությունը ծեր վրա արեք։ Ինչու արնենք, որտե միայն արթուն եւ պատրաստը լալը բավարար միտի չլա, որտե գրնամ արթունը լալ պատրաստ չլա, գրնամ պատրաստը լալ, բայց արթուն չլալ, գրնամ արթուն եւ պատրաստը լալ, բայց ինչով թեմ տնելու, որտե թեմ պետք է տնեմ,
Եվ այդպես ասես Եփեսացիներուն նամակի 6-րդ գլուխը. Ձեր վրա արեք Աստծո սպառազինությունը, որպեսզի թեմ տնեք չարին արձակած բոլոր տեսակի մխացող նետերը, որտեղ մեր պատերազմը որու թեմ է։ Իշխանություններուն, բեդություններուն, զորություններուն, այլ խոսքով եւ կբացատրի արաքյալը, երկնքի դա գտնվող բոլոր տեսակի ոգեներն այն ուժերուն, որում մասին բացատրություն կդրվի հայտնությունով անու կրկին մեջ, որում մասին բացատրություն կդրվի հութային ամագի մեջ, թե ով էր այս շարը, ինչպիսի անգում ունեցավ այս շարը, որպես ինչ կներկայանա այս շարը, իբրև առաջին օծը, վիշապը, խափողը, սատանան, փանսարգուն, տարբեր-տարբեր անվանումներով, սակայն այս անվանումները խորքի մեջ ինչ են, իր ինչպիսին ըլլալը ցույց կտան, իր ինքնությունը, իր իսկությունը, իր կորձելագերբը, իր ամբողջ քաղաք, այսպես ասած, զինամթերքի, ինչպիսի մեթոդներ օգտագործելու, որտեղ ոչ թե միայն առուձիմը պես գմրն չէ, այլ նաև Պողոս Առաքյալ պիտի ասե, հաջորդ նաև լուսավոր հրեշտակի մեզ էլ պիտի երևի ինձ, և քեզի, և մեզի, մեր բոլորին, և այս բոլորը գե գիտեինք, նույնիսկ Պետրոս Առաքյալ իր կյանքի փորձառութեն է։ Երբ որ Արիթոնը գխոսեր Քրիստոս իր մահվան մասին, գսե մարդու որդին պիտի սպանվի, մարդու որդին պիտի ծերպակալվի, մարդու որդին պիտի անարգվի, պիտի ծեցվի, պիտի խաչվի, պիտի թավվի, եւ հանկարծ Պետրոս Առաքյալն էր որպես քամլիցի, որ քեզ այսպեսի բանը պատահի, երրորդ անգամ, երկրորդ անգամ դարձյալ մարդու որդին այսպես պիտի լա, եւ Պետրոս Առաքյալ գսե գիտես ինչ, եթե բոլորը քեզ լքեն, ես քեզ չեմ լքեր, գսե չէ Պետրոս, Պետրոս, ակավախը դականին չկանչաս, դու զիս 3 անգամ պիտի ուրանաս։ Եվ երբ որ գսե տագամին առաջին իս եկան ծերպակալության, ինչպես որ մեջ բերելով 5 տագարանյան այն մարգարեությունը, հովիվը պիտի զառնեն եւ հողը պիտի ծիրուցան ըլա։ Եվ գսե աշակերտները մեկը չմնաց։ Տագամին ծերպակալություն է, ուրիշ բան չէր։ Եվ սկսան գսե քախնապար Պետրոս Առաքյալ հետապնդել, թե ուր պիտի դանի ինքը, եւ դարին գսե քահանայապետին Ադյանը, գեսկիշերով, եւ ինքը գսե փագը նստած կսպասեր։ Տեսնելով մարդ է ինչ տեղի պիտի ունենա։ Եվ ով եկավ, ով եկավ, ով եկավ, չարը եկավ, չարը եկավ այդ գնոջը թեմքով, այդ գնոջը մեջ են։ Եվ ասելով մարդ թուն չէ իր, այս վարդապետին հետ միասին կպտտե իր, կսե ոչ, չէ, ինչ մասին կխոսիս, չեմ ճանշարս ինքը, որդև կու խոսակցական ոչըտ, կու պարամթերկըտ, կու գեցվածկըտ, կու խոսակցություն նույնանման են, Ոնա Գալիլեացի չես միթե։ Գսե չէ, ի՞նչ բանի մասին խոսես։ Եվ այս բոլորը գիհիշեցնեմ Պողոս Առաքյալի խոսքը. «Զգուշ եղեք, եթե գանկուն եք, զգուշ եղեք, որ չինակ, չինակ»։ Ինչու ինալու վախը կա։ Այո, վախը կա, երբ որ արթուն եմ պատրաստ չեն։ Երբ որ անհոգ ենք, երբ որ անհոգ ենք, այո, դերը ինք, քիչ մերո մի դեսի Առաքյալ, դերը ինքը խոստացած է, դերը ինքը խոստացած է, մեզ ամուր պահելու, դերը ինքը խոստացած է, մեզ գաստուրելու, դերը ինքը խոստացած է, մեզ ամուր հիմերու վրա հաստատելու, բայց նաև մեր պարտականությունը ինչն է, արթուն եւ պատրաստ լալ, արթուն եւ պատրաստ լալ, որովհետև մեր ու մենք ունենք տշնամի մը, եւ այդ տշնամին չսելու համար ամեն օր, ամեն մեկ երկվարյանի, ռոբեի, սեկոնդի, ինչ որ գուզեք փարեր, մեր շուրջը գշրջի, արյուծի պես գմռնչե, եւ իր որսը կպնդրե գլելու համար մեկ։ Եվ ադոր համարալ արթունի է պատրաստ եղեք կսե, արթունի է պատրաստ եղեք, մենք պատերազմ ունենք տանենիք, եւ անորամար չէ միթե, երբ որ մենք կմգրդվինք, եւ մգրդության ճուրեն թուրս կուքանք, որպես ինչ նոր արարած Հիսուս Քրիստոսով, երրորդության Սուրբ Անունով, ու մանավանդ այսպես ասած Սուրբ Հոգիի սպառազինությունը գործեք ցեւով մգդրվի մեզի, երբ որ այն ամբողջ ըզգայրանները ինչ կլան, կտրոշ մվին, ինչու համար, որպես երբ որ եկեցի են դուրս կելենք, ուր երթալու, ուր երթալու, անուշ ճաշարան,
Պատրաստ եմ։ Որպեսի պատրաստ ենք պատերազմին։ Այո, գծիծաղին, բայց այս է մեր վիճակը։ Եվ անդորը մար առակյալը գսե, եթե երբեք այսօր այդ պատերազմի մեջ չես, Արթուն եւ պատրաստ եղիր քիչ մի հետո միտես սկսի այդ պատերազմդ։ Եթե այսօր դու վրա չհարցագեցավ, Արթուն եւ պատրաստ եղիր քիչ մի հետո միտես հարցագի դու վրա։ Եվ այս երևույթի միջանոց սիրեներ ոչ թե գսե կհիշեցնե, որպեսզի մեզ սարսափեցնե, այլ գսե եւ կհիշեցնե, որպեսզի մեզ պատրաստե, որպես մեզ Արթուն եւ պատրաստ տեսնե, որպես երբ որ քա հարցագումը դեղի ունենա, պատերազմը դեղի ունենա, մենք կարենանք ինչ անել։ Ինչ անել, թեմ տնել ճարին արցակած բոլոր տեսակի մխածովն են դերուն։ Եվ զարմանալի օրեն այնպիսի ներքին դափածություն մգա, եւ անոր համարալ, երբ որ մենք ամբողջ ասվաշուջ մանդյանը կգարտան, պիտի տեսնենք, որ այնտեղ մեկ հեղինակ կա, եւ այդ հեղինակը Աստծո Սուրբ Հոգին է։ Երբ որ դուք այսօր կգարտակ ողբ Երեմիայի գիրքը, մանավանդ երկրորդ եւ երրորդ գլուխները ողբ Երեմիայի, այնտեղ ճիշտ կխոսի այս վիճակի մասին։ Երբ որ գսես նեղություններով եւ դարաբանկի մեջ են գանցնիմ, այնինչ որ դեղի ունեցավ այդ օրերուն Իսրայելի ժողովրդի կողմն եկած, եւ մարգարեն ինքը թերագադար էր այդ բոլորի մեջ, ինք եւս գանցներ այդ նեղություններեն եւ այդ դժվարություններեն, գիտեք ինչ ցեւով գանցներ։ Եվ այդպես էլ կպատվիրե եւ կթելադրե, ասելու համար թե երբ որ նեղության եւ դժվարության մեջ եք, հալածանքի փորձություններու մեջ եք, գիտեք ինչ ցեւով անցեք գսե մարգարեն։ Լրությամբ, լրությամբ եւ մանավանդ աղոտկով փոխանակ դրդունջքի, որտեղ երբ որ նեղության եւ դժվարության մեջ եք, հաջող ինչ ունի դրդունջք, դժվարանք, ինչպես որեր բարական ամբողջ Իսրայելի ժողովրդին։ Եգիպտոսի ելքը, Գարմիր ձովեն անցքը, անավադային թափառումներու սկսնավորությունը, սկսան ինչ ասել, դրդնչալ, դժկոյիլ, հաց չունի, անոթի պիտի մերնին, ճուր չունի, ծարաբի պիտի մերնին, միս չունի, միս կուզեն, ոնինչ լավ գածաներու շուրջ կնստեին, միս կուտեին։ Բայց մորնալով թե Աստված իրենք ազատագրած էր վիճակեմը, եւ ինքներ որ գարաշնորթեր այս ամբողջ ժողովուրդը երթալու խոստացված երկիր եւ ժառանգելու այդ երկիրը, գսե երբ որ այս նեղության եւ դժվարության մեջ են դանցնիս, մի դրդնճար, մի դժկոյիր, լրությամբ անցիր, եւ այդ լրությանդ մեջ աղոտ կրե, աղոտ, ինչպես Քրիստոս պիտի պատվիրեր, աղոտեցեք, աղոտեցեք, որպեսի փորձության մեջ չինար, փորձությունը կա դեղի գունենա արդեն, դեղի գունենա։ Ես շատ չանցած, ամեն մեկ անցավ այդ փորձութեն է։ Եվ բողոս առակյալը զգուշացն է, զգուշ եղեք, եթե կգարձեք, որ գանքուն եք, զգուշ եղեք, որ չինակ, մի վախնակ, կասկածներ չարդիցներ, այլ միս երեսը գուզեցույց տալ, արդնության, պատրաստության, ըսկաստության, Արթուն վիճակի, որտեղ թշնամին, մեր թշնամին ասի աներևույթն է, ուրգեք ու կա, ինչպես ու կա, մանավանդ այս օրերում, բայց մը չէ արուծիմը մեզ մրնչոլ այդ ձայնը լսենք, այնպիսի հեշտասիրության ու կա, այնպիսի քաղեցիկ բաներ կներկայացնեն, ինչ որ այսօրվան մարդուն համար ինչն է, հաճելին է, ինչ որ այսօրվան երիտասարդության ինչն է, հաճելին է։ Եվ գարտան Քրիստոսի փորձությունները գարտան։ Եվ որ գսե փորձի չեկավ եւ ինչ ասա։ Ինչ մեջ բերում նրա։ Աստվածաշունչի մեջ բերումներ նրա։ Ասե այս կարերուն հաց տողնա։ Բայց Քրիստոս պատասխանեց, գրված է այսպես։ Թունքեզի վերեն վարդն է դե որտեղ գրված է, ինքն էլ գսե գրված է։ Ինչ գրված է, Սամոսներու մեջ գրված է։ Մեր չգիտած Սամոս ինքը գիտե։ Եկ գսե վերև արդուն քեզ նեդե, որտեղ քրված է, որ ինք իր հրեշտակները պիտի գրկե, որպեսզի ոտքդ քարիմը չզառնվի։ Եվ Քրիստոս կպատասխանի, նաև քրված է, որ քու դեր Աստվածը չփորձես։ Ես քեզ կուտամ այս բոլորը, եթե ինձ երկրպագություն ունես։ Բայց քրված է, միայն Աստվածը պաշտես եւ անոր երկրպագություն ունես։ Եվ այսօր դան այս փորձությունները միշտ, միշտ դագանին չհաշված ինչ-ինչ երևույթներ, որ այսօր
ամեն մեկ հանքրվանի կայլապոխի փորձություններ են, որ հաջախ մենք թեթևակի կարնենք, մենք բնական գտվի մեզի, սակայն խորքի մեջ փորձություններ են, եթե չգրցանք կողմնորոշվի, եթե չգրցանք իրավես անդրադառնալ ոլանով փորձություններ են, արդեն արյունը մեզ կմրնչե և գլելու մասին գնայի։ Եվ ադոր համարալ արատյալը գսե, արդուն է պատրաս տեղեք, որել է ձեր տշնամի սատանան արյուծի վպես մրնչելով, գշերչի և գլելու համար մեկը գտնդրե։ Պետրոս արատյալ գանցնի մեկ այլ ուրիշ նյութիմը, որի ներորդ համարն է, հաստատուն հավատքով թեմ տրեգանով, գիտնալով, որ աշխարի մեջ բոլոր ձեր եղբայրներն ալ նույն չարչարանքներ են գանցնին։ Եվ ինչպես թեմ տնել, եթե Պողոս արաքյալ գսի Աստծո սպառազինությունը ձեր վրա արեք, եւ այդ սպառազինության այսպես ասած մանրամասնությունները մեզի կփոխանցե, Աստծո խոսքը գսի իբրև սուր, Աստծո վահանը, հավատքը, Աստծո սաղավարդը, Սուրբ Հոգին իբրև սուր նաև, տեսեք ոչ թե միայն պաշտպանվելու, այլ նաև իբանջել արգին թեմ տնելու, հերացնելու, որտեղ հաճախ նայեցեք, մենք գունենանք այնպիսի վիճակներ, որ մենք կարոտենք, որ ընդհանրապես փորձություն չունենանք, մենք այդպես կարոտենք, բայց խորքի մեջ կսի այդպես չէ, այլևս մենք ես մեզ խապած կլանք, մենք ձեզ խապած կլինենք, որտեղ եթե փորձի չգա, փորձիչը մեզ պիտի փորձե, փորձիչը ոչ թե միայն մեզ պիտի փորձի, այլ պիտի փորձե նաև գլել մեզ, եւ ադոր համար կզգուշացներ Քրիստոս, զգուշ եղեք, մարդիկ պիտի լան, որ ձեզ մոլորեցնեն, մարդիկ պիտի լան, որ ձեզ հերացնեն, ուրեմն մենք ինչ ենք աղոթելու, մեզ փորձության մի դանիր հասկացողությունը ի՞նչն է, որ հաճախ դերունական աղոթքի մեջ մենք գիշենք, ոչ թե փորձություն դողչնլա այլևս, այլ ընդհակառակը փորձության մեջ են, երբ որ գանցնինք, այնպես մնենք, որ հաղթական դուրս կան իր առաջնորդության, ինչու՞, որովհետև անոն մեզի ապահովությունը կուտա, ի՞նչ ապահովություն կուտա, հաղթելու ապահովությունը կուտա, եւ ի՞նչն է այդ հաղթելու ապահովությունը, անոն համար գսի հավատքով թեմ տրեք, ուրեմն թեմ տրեք, ոչ թե փախուստ տվեք անգե, որտեղ վերջի վերջո այդ փորձությունները նաև անոն մեջ ի՞նչ առավելություն կա, որ մենք այդ փորձության մեջ են պետք է անցնենք, եւ Պողոս արաքյալ գսե, մենք փորձության մեջ ենք անցնին, ինչու՞, որպեսզի գարեգից ըլլանք անոնց, որոնք փորձության մեջ են, հետո պիտի անցնին, որ եթե դերը գարդունե, եթե դերը գթույլատրե, եթե չարը ինքը գմրնչե, արյուծիմը մեզ գթարնա շուրջս, եւ կամ հրեշտակիմը լուսավորությամ գահայտնվի ինձի, եւ այդ որոր երբ որ ինձ դեղի ունենան, ինչու, որպեսի օրմը, եթե երբեք մեկը եկավ, եւ ինձի պատմեց, իր փորձությունը, ես իրեն ինչ ունիմ փոխանցելիք, թուն իրեն ինչ ունիս փոխանցելիք, եթե երբեք անցած ես այդ փորձությունը։ Եվ երբ որ հանգարձ այնպես կներկայացնեն, որ հերու մնանք այդ փորձություններին, փորձությունները իրենք հերու մնան մեզ մեջ, այլ չմոտենան մեր դանը դուրը թագելու եւ ասել ահավասի խոս են, ընդհակառակը, հավատքով թեմ տրեք, մանավանդ երբ որ հավատքը կունենաք, վստահությունը կունենաք, որ ով է որ պիտի կործե ձեր կյանքի մեջ, 10-րդ համարը ուկա եւ ասել, երբ բոլոր շնորներուն բարգեւիչը, բոլոր շնորներուն բարգեւիչը ասված, որ Քրիստոս Հիսուսին միջոցով իր հավիտենական բարգին կանչեց ձեզ, նկատի ունենալով, որ չափով մը մասնակից եղաք Հիսուսի չարչարանքներուն, բիդի գազ դուրե, զորացնե եւ ամուր հիմերու վրա թնե հաստատե ձեզ, ուրեմն կնշանակե, ոչ թե փախուստ տալ, հերանալ փորձություններեն, այլ վստահությունը ունենալ, երբ որ իմ աչքերս դեպի երկինք կբարձրացնեմ, ի՞նչ է որ կսպասեմ երկինքեն, որ բիդի գա, Աստծո շնորներն են, որ պիտի գա, որը վերջի վերջո ինք իսկ է, ինչը բոլոր տեսակի շնորներուն բարգեւիչը, եւ եթե երբեք ինք է, եւ ես գթավանիմ իբրև այդպիսին, եւ ադոր համար ամբողջ միտքի ինչով գեզ լագացնե արակյալը,
Որովհետև իրն է իշխանությունը, իրն է պարքը, երբ որ իրն է, հավա ինչու պետք է ես վախնամ փորձութենե։ Բայց ես հուշ եղեք, փորձութենե վախնալու հասկացողությունը այն չէ, որ մեր մեջ հպարտություն մարտնցնե, այլ ընդհանրակը վերը ինչ կսեր արաքյալը։ Աստուծո հզոր ցերքին բազուկին տակ խոնարեցուցեք ձեր անձերը, որպեսին մեր դգարության մեջ ինչ դուրս գա։ Աստու փառքը դուրս գա, աստու զորությունը դուրս գա։ Եվ ահա այն ամենն է, որ փորձության մեջ ես առավել որոնք ուզեմ գարչի, անոր որուն ես կաբավինիմ, անոր որուն կսկսի մեզ անոր փառքը տեսնել, որտե վերջի վերջո ես ինչ պիտի անեմ, պիտի գաստուրեմ։ Եվ գաստուրել ինչ կնշանակե։ Գոդրդված բաժինները պիտի վերագառուցեմ, որտե փորձությունը ես պիտի գոդրդե, պիտի գոդրդե։ Եվ ասի ճիշտ հոս է, որ ես կսկսիմ ունենալ այդ վստահությունը։ Եվ ադորամարակ Քրիստոսի խոսքերը գուկան, Գեցեմանի պարտեզի մեջ, քիչ մի միան արթուն մնացեք, աղոթեցեք, որպեսզի այս փորձությունը անցնի, ոչ թե հերանա ձեզ մեր, այլ անոր մեջ են, երբ որ դանցնի, քաղտական դուրս գաք այդ փորձութենեն։ Եվ ադորամարի հիմա առակյալը կվստահեցնե և կսե, մեզի վստահություն մնե, որ կդրվի։ Եվ որ ասված ինք է ամբողջ շնորներու բարգևիչը, եւ ինք այդպես խոստացած է, եւ միջանոց այդ է, որ քիչ առաջ ուզեցի գաբել Երեմիայի, ոգի Երեմիայի կրուցանց հետ, եւ տեսեք, երբ որ Երեմիան այդպեսի վիճակներում է չեն դանցնի, գսե աղոթեցի, եւ դերը գսե ինձի մոտեցավ եւ ասավ. Մի վախնար։ Որովհետև գնա վախ պատճառ է, որտեղ գնան ունենալ այդ վախի վիճակը։ Հայրուսը վախցավ, աշակերտները վախցան, յուղապերգիները վախցան, մենք այսօր գրնանք վախնալ։ Իսրայելին դերը գսե մի վախնար, գիտեմ որ կվախնաս, բայց մի վախնար, որտեղ վերջի վերջում մեր պատերազմը գատակ պատերազմ չէ, մեր պատերազմը խավարի իշխանին դեմ է, որ ամեն ինչ պիտի ենե մեզ կոտրդելու համար, ասեմ ձեզի։ Եվ ինչպես որ Պետրոսի դարմրով պիտի ասեմ, Պետրոս, ես ձեզի համար և քեզի համար աղոթեցի, որտեղ չարը ուզեց քեզ սորենի հատիկ ենք մենք, երկու ժայր քարերում մեջ մի այս պիտի աղա։ Եվ որ այս վիճակներում մեջ ենք անցնի, այս կրություններ այլևս կդառնան ինչ, կյանք։ Եվ շատ չանցած ու պատորը անցա ես այդ վիճակը։ Ինչը չէ կարևորը, փորձության մեջ են անցնին է կարևորը։ Ինչ փորձությունը չէ հարցը, այլ ինչպես փորձիչ գուկա գոտրդելուսիս։ Եվ ադոր համարա Պետրոս առակյալ իր կյանքի փորձարության գուկա և գսե, ես գիտեմ ինչ կնշան փորձության մեջ են անցնել, ես գիտեմ ինչ կնշանակ է հետո երտալ թարնավես լալ, ես գիտեմ ինչ կնշան է Քրիստոսը ուրանալ, ես հիմա գիտեմ ինչ կճայ Քրիստոսը ցավցնել։ Եվ ադիկա գուտա արիտ, առավել եվս ուզելու ինչը, ասով հորմությունը, ասով կուտը, ոտև ինչ շնոներու պարգևիչն է, ոտև իրն է իշխանությունը, ով գրնա իրեն հագարակ գնա։ Ադոր համար գիտեմ, որ գսեմ մասանտ մթուկ ալ մասնագից եղակ, որոնց հետ մույս եգեղեցիներուն հետ, որ գնշային սիրելներ, փորձություն միայն թուկ չունիք, փորձություն միայն մյուս թաղի եգեղեցին չունի, փորձություն միայն մյուս երկրի մեջ ապրող հավատացյալները չունին, այլ ուր որ Քրիստոսի աշակերտներ կան, ոմ փորձություններ կան ու պիտի ըլլան, և սա կնշանակե առանցին չեմ, երբ որ գանցնիմ այդ փոթորիկ են։
առանձին չեմ, երբ որ այդ փորձության մեջ են գանձնի։ Այլ ինձ հետ գանձնի Քրիստոս, ինձ հետ գանձնի նաև մյուս հավատացյալ եղբայրներն ու քույրերը։ Եվ ճիշտ հոս է, որ այդ աղոտքի զորությունը, որում գխոսի Քրիստոս եւ գսե, արդում պատրաստ եք, աղոթեցեք, աղոթեցեք, միայն աղոթեցեք, ուրիշ բանը մինեք, ուրիշ բանը մինեք, միայն աղոթեցեք, որպեսզի այդ ժամը անցնի, գսե Քրիստոս, այդ ժամը անցնի, պիտի անցնի այդ ժամը, բայց նայեց ինչպես կանցնի, մեզ կգոդրդե կանցնի, Քրիստոսով մեզ կբահե կանցնի, պիտի անցնի, Եվ առաքյալը կվստահեցնե, ունեցիր գս այդ վստահություն ունեցիր, որ շնորներու Բարքևիչ Աստված ինք, պիտի կասրուրե, պիտի զորացնե, եւ ամուր հիմերու վրա պիտի դնե, ինչու, որպես առաջիկա փորձության մեջ են դարձյալ անցնի, բայց փորձություն մեկ անգամ չէ, այլ մնայուն ընթացք, մնայուն ընթացք, Այն կանադեմ, որ առակյալը գսե բողոս առակյալ, գաբրիմ այս հողեղեր անոթի մեջ, մնայուն բայքար կա մեջս, գիրքերս, ծանգություններս, մտացումներս, ինչ կնեն, զիս կխանկարեն, զիս կխանկարեն, և այդ արիթով ով կոգտվի, չարը ինք, որբեսի զիսն է խավարի որդի, Եվ այն գործերը, որ մենք կնենք, որուք որդիի գործերն են, խավարի կամ թե լույսի։ Եվ ադոր համարալ տեսեք, առակյալը գուկա և կստահեցնե։ Անգամը, որ ունինք այդ վստահությունը, ասո հզոր ծերկին տակ կխոնարեցնենք մեր անձերը, և այդ հոգսերը ասո վրա գտնենք, ոչ թե անհոգության վիճակ որպես, այլ արդուն և պատրաստ լալու, որ դուր մեզ այդ շնորհքը դուր, որպեսզի անցնենք այս վիճակը, այլևս չենք կնար անցնել այստեղ։ Չենք կրնար անցնին, դեսանք վիճակը հուտային ինչը, դեսանք վիճակը բետրոսին ինչ եղավ, դագամ ինչը զելու համար յուրականչուր առակյալի վիճակը, և այսօր ինչ կա մեր մեջ, ամեն մեկ առակյալի նկարակրային կիցեր մենք եվ սունինք, բայց կուկա բետրոս եվ գսե, շարնակեցեք, Գանչեց որպես հավիտենական փարքին մասնագից դառնանք, ո՞ր փարքին մասին է, Աստծո փարքը, մեզի ցույց տուր ո՞ր փարքը, մեզի ցույց տուր Աստծո փարքը ինչ է, և ի՞նչ է այդ Աստծո փարքը, Աստծո հավիտենական ներկայության այդ վայելքն է, որ համար գանչված ենք մենք, և ադոր համար այդ փոլորը ի՞նչ կդառնան մեզի, շնոր կդառնան, ո՞տե փամը որ մենք չունինք, և ադոր համար ամբողջ նամակի սկիզբենի վեր առակյալը ի՞նչ բանի մասին խոսեցավ, այդ շնորհքի մասին խոսեցավ, Եվ իմա մենք ինչպես կրնանք այդ շնորկ ուրիշին պոխանցել էր, որ մենք չունինք այդ շնորկը։ Ինչպես կրնանք խոսիլ այդ շնորկի մասին էր, որ մենք չենք վայելած այդ շնորկը։ Ինչպես կրնանք ավետել պարի լուրը տալ էր, որ մենք չունինք այդ ավետիսը պարի լուրը մեզի հետ։ Ինչպես կրնանք խոսիլ Աստծո ողորմության մասին էր, որ մենք չենք ճաշակած Աստծո ողորմությունը, մեր այդ փորձության մեջ են անցնելու ժամանակ, տեսնելու համար Աստծո սերը և ողորմությունը ինչպես կբահե եղեր մեզ։ Եվ այդ է, որ նաև մեզի կվստացնեմ, երբ որ Քրիստոս կսե, աղոթեցի ձեզի համար, և տակավին գաղոթեմ անոնց համար, որոնք ասոնց կարոզության բիդի միանան այս խումբին, այսինքն կնշանակի, ով աղոթեց մեզի համար, Հիսուս Քրիստոս աղոթեց, ու տակավին պշրել, ոտև իրամբոչ միտքն է, մեզ պշրել։ Եվ ադոր համարալ, ոչ թե միայն պետք է Քրիստոնյա ավադացյալը իմըդի ունենա չարին կոյությունը և ամնոր կործունելության դարպերակները, այն նաև ավադացյալը իմըդի պետք է ունենա, որ չարը նաև իր վաղճանում Ոտև հաջախ մենք ունինք այդ տրամապանությունը և տրամատրությունը,
Եվ որ նեղությունները եւ դժվարությունները, ցավերն ու դարավանքները, փորձությունները միշտ կլինան մերյանքի մեջ, հանկարծ չես գիտեր ուր գեւ ուր, վերջին 10 տարիներում միան փորձություններ կան, վերջին 5 ամիսներում փորձություններ, վերջին 1 տարին ինչ որ է ժամկետերը, այնպեսի դրամատություն կա մեր վրա, որ մենք միայն կփորձենք եւ այնքան զորավոր է դարձեք այսպես ասած այդ ճարը, որ հաղթել այլևս անկարելի է եւ ասված է այլևս չի միջամտեր այս կացությանց մեջ, ընդհակառակը եւ ճիշտադոր համար է, եւ որ մենք կգարտանք ավետարանական այն թեփքերը, եւ որ կուքան Եվ գսեն Տիվահար դուղու մեջ են ելած այդ թևերը եւ գսեն ինչու եկար մեզ ժամանակեն առաջ գործընծնելու ինչու Որտեւ իրենք գիտեն ինչ բանի համար վերաբախված են Իրենք գիտեն ինչ բան է որ իրենց համար կսպասվի Ինչ դատավարություն վերջին ավարտը Եվ ադորաման երբ որ աս վստահություն ունի մեզ ոչ թե անօք կմտածին այլ ընդհանրակ արավել եւս կվստահին որու Որ իշխանությունն ու փառն ու բադին իրեն գվայել են եւ անոր գաբավինին ոդեվանի է որ պիտի դա ինձ ինչ բոլոր տեսակի շնորները որոնք Պարքևիչ եւ Փաշկիչ ինքն է դվիչ ինքն է եւ իր մեկը խնդրեմ որ անստի մասկացուտեն ոդեվ գիտեմ գիտեմ վստահ եմ որ ավարտին հաղթական թուրս պիտի կամ ինչով իր մով Հիսուս Քրիստոսով Պետրոս արաքյալ գանստի Մեկ այլ ուրիշ ապահովության մասին խոսելու, որ բոլոր շնորներու Բարքևիչն է, Հիսուս Քրիստոսի միջոցով հավիտենական կյանքի Բարքի կանչած, նկատի ունենալով, որ չափով ու մասնակից են, Հիսուսի չարչարանքներում պիտի գաստուրե, զորացնե եւ ամուր հիմերու վրա աստատե։ Այս հարդարությունը գարցեք այնպես կթվի, որ երբեքան նեղություն պիտի չունենանք եւ ամեն ինչով ապահով պիտի ելնանք։ Որը Պետրոս արաքյալ ապահովության մասին խոսի։ Որև Աստծո կպատկանի իշխանությունը Փառքը, ուրեմն ինքը կրնա մեզ իր զորությամբ հավատքի կյանքի մեջ մեզ հաստատուն պահել։ Պետրոս արաքյալ սակայն ուկա ցույց տալու նաև Աստծո ինքնությունը, որ բոլոր շնորներու Բարքևիչն է, հոնուր որ բադիժի արժանի ենք, ինք շնորներ կուտա։ Հոնուր որ մահվան արժանի ենք, ինք կյանք կշնորե։ Այս բոլորը ինչ որ Հիսուս Քրիստոսը կատարեց Գողգոթայի վրա խաչապայտին իր բադարակումով, ինչ որ կատարվեցավ հետևաբար Ուրիշ բան չեր, եթե ոչ Աստծո շնորհքը, Աստծո գոմի Բարքև, ծրի Բարքև, որ դրվեցավ մահ։ Մենք մահվան արժանի էինք կյանք տվել։ Մենք բադիժի արժանի էինք ողորմություն ցույց տվել։ Սեր ցույց տվել։ Աստված, որ մեզ կանչեց իր հավիտենական Բարքին, որում նախաճաշակը կուտա Աստված, Այդ պարկը ուրիշ բան չէ, թե ոչ Աստծո հավիտենական ներկայությունը վայելել։ Աստված պիտի գաստուրե, որ կնշանակե փշրված պիտի վերակառուցե։ Աստված պիտի զորացնե եւ ամուր հիմարու վրա պիտի աստատե, որովհետեւ իրն են իշխանությունը բադիվը եւ կպատասխանենք։ Ամեն։ Ամեն, այո, ճիշտ է, իրն է իշխանությունը բադիվը եւ ամեն ասելը, ոչ թե միայն փավարարը ասելու համար, այո, ճիշտ է Աստվածը, այլ նաեւ թավանիլ, որ այս իսկ է ճշմարիտը։ Այսինքն երբ որ ես գտավանիմ եւ գնտունիմ եւ գխոստովանիմ, որ քուգդե իշխանությունն ու բադիվը, Փառքը ամեն բայել միայն քեզի է, ինչպես հանգած երբ որ նեղության եւ դժվարության մեջ եմ, գսկսիմ գասկածներ ունենալու։ Եթե ճիշտ հոսե, որ այդ նեղությունները եւ այդ դժվարությունները իմ մեջս պիտի ինչ դան, արիթը դան, արավել եւս ինչ ընելու, արավել եւս Աստուծո մոդենալու։ Արավել եւս Աստուծո մոտենա։ Եվ ադորամա Պողոս Սարակյալ գսե։ Եթե Աստված մեր գողքին է, ով գրնա մեզի հակառակ։ Մարդկային այդ վիճակներին գրնան անսինի միջայնոց։ Բայց անոնք երկար պետք չէ դևեն։ Մարդկային մեր այդ զգայրատներու բաժինը կա։ Եվ ադիկա Քրիստոս Գեցեմանիի պարտեզի մեջ ցույց տվավ։ Եվ որ գսեք ինչ մանդին գնա ձունգի եկած աղոթեց, ինչ վիճակ ունեցավ։ Քրիստոս ինչպես աղոթեց այդ աղոթքը։ Ահա շնորհակալ են, լավ է, տանստի, բամը չէ, ժամ մերո, ամեն ինչ կվերջանա։ Ընդհակառակը գսե արդյունքները ինչպես ճիշտ էին։ Արյան գաթլի նման։ Ուր հաջախ կուկան գասատվածը քննության առարկա դարձնելու։ Եվ ասելու ուր է, չէ՞ որ Հիսուս Քրիստոսը ասված է, ինչու պետք է արյան գաթիներու արծուներ կան, չէ՞ որ Հիսուս Աստծո որդի էր ասված, եւ այս բոլոր վիճակները եւ այս արծուները, որ դարձնենք, որու վիճակն են,
եթե ոչ նույնիկը փորձի չին, եւ որ ուկա եկսե իրավ աստվածը սա որ թուն այս սարի բդուղը եմ պիտի չուտես, եւ ընդհանրապես բարդեզի ծարերու բդուղները եմ պիտի չուտես, ինչ մեջ բերում գներ չարը, աստվածաշուն չէ, ձրնտոցքիր, դերը սավ գսե Ադամին ու Եվային, այս բոլոր ծարերու բդուղները գրնաս ուտել, գրնաս, եւ չարի եկած եկսելու համար թե արդյոք կրնաս ու դել չէ, ընդհակառակը հարցական կտնե եւ միտքդ կսկսի շփոթելու, միտքդ կսկսի բղդորելու, եւ մենք կսկսենք ինչեր անելու, վերլուծումներ անելու, պատմական, հնագիտական, չգիտեմ ինչական, փնակրային, շրջակցային, փաչսելու համար թե մենք հիմա արդեն փորձության մեջ ենք անցնին, երբ կսկսենք կասկածի տակ առնել ինչը, ոչ թե քրվածքը, այլ աստուծո քոյությունը, աստուծո զորությունը, աստուծո իշխանությունը, աստուծո փառքը, եւ փորձիչի ու գեգուքը, նույնինքը հարցեր տալու, ուրգե աստվածաշուն չեն։ Ինչու իսկ գիրքերում արագային հարցադրումներ չունինք շատ։ Ինչու երբ որ հեքիաթ գիրքեր կգարտան, երբեք չենք հարցներ այս գրությունները առասպելներ են կամ հեքիաթներ են, ընդհակառակը դեսեք թե ինչպիսի բեսսելերներ են։ Բայց երբեք հարց չենք տարած հեղինակը ինչպես գրած է այս բոլորը։ Հալած յուղի մեզ կգլնե։ Բայց երբ որ հարցը գուկա աստվածաշուն չին, աստծո ճշմարիտ խոսքերուն, հանկարծ ուրգի ուր չենք գիդեր, մեր միտքերը կփացվին, մեր մտքերը կլուսավորվին, կսկսենք փիլիսոփայական հարցադրումներ անել, որ սակայն չենք գիդեր աստվածաշունչը ուրգի կսկսի։ Առաջին գիրքը ո՞րն է, վերջին գիրքը ո՞րն է։ Եվ այս բոլորը գուկան, որպես փորձություն, իրավ աստվածը սա, որ այսպես է դեմ այդպես չէ։ Եվ երբ որ գուկա գթավանի, գթավանի, ամեն գսենք, մենք շատ գնդունինք, որ այո, կուգդ է իշխանությունը, փառքը, պատիվը, զորությունը, եվ այդպիսին է, եվ այդպիսին թողլա։ Եվ երբ որ ամենով գավարդե, գազեք այն դպավորությունը գծքե, որ նամանը գավարդի, ամեն։ Բայց հանգարց Պետրոս Արաքյալ հետ կրություն մը գուտա, նամակի ավարդի, ասելու համար թե այս հագիրջ նամակը, հագիրջ, ինք գլուխները պակարծած հագիրջ, նամակը ծեզի քրեցի Սիղվանոսի ձեռքով, ընդառաջ ինչպես Բողոս Արաքյալ ինքևս թբիր ուներ, արձանագրող ուներ, ինքը սեր թբիրը կարձանագրեր այս բարակային, Պետրոս Արաքյալ ինքս է Սիղվանոս կարձանագրեր, եւ գսե Սիղվանոսը, որ մեզի համար հավատակից, հավատարիմ, փորձագից, խորձընկեր, հավատացյալ եղբայր մնե, որ կնշանակի արդեն լավ, այսպես ասած քնահատական արդարություն մնե, որ կունենա Սիղվանոսի մասին, որբեսի այս հագիշ նամակը ինչու քրեցի, որբեսի քաչալերեմ ձեզ եւ վստահեցնեմ, թե Քրիստոսի չարչարագից ըլլալը աստուծմե դրված իսկական շնոր մնե։ Եվ ես գիտեմ, որ հիմա այդպիսի վիճակներում մեջ են գանցնիք դուք, գիտեմ, լսեցի այդ մասին, եւ որովհետեւ ես ալ անցա այդ վիճակները, հիմա ձեզի իբրև այդպիսին է, որ գքրեմ։ Իբրև մեկը, որում փորձառություն ունի, փորձությունները անցած է, բայց փորձառություն ունի այդ փորձություններով։ Եվ հիմա ինքը գիտե ինչ պիտի պատասխանե, հիմա ինքը գիտե ինչպես պիտի պատասխանե։ Եվ գսե, որպեսզի նաև ձեզ քաչալերեմ եւ վստահեցնեմ, որ Քրիստոսի չարչարանքներում մասնագից դառնալը խորքի մեջ ինչ է, շնորք է, որ դրված է շնորները պաշխողին կողմէ։ Ադորամարալ նամակի սկիզբներուն ինչ կսեր, ուրախացեք, երբ որ փորձության մեջ են գանցնիք, բեսպես փորձություններ ու նեղություններ ու մեջ են գանցնիք, ինչու ուրախացեք, որ ձեր այդ անցնիլը շնորք է, շնորք։ Եվ ադորամար առաջին դողերը, երբ որ գրեց Արաքյալը, ինչ սա, ձեզ հետ ինչ ըլլը, շնորք եւ խաղաղություն ըլլա ձեզ։ Ինչ շնորք,
Ասո գոմե դրված շնոր, ծրի բարքև, ինչ բանի հաղթահարելու այս դժվարությունը։ Երբ որ գանցնիք այս նեղություններին եւ այս դժվարություններին, որովհետեւ այդ բոլորով իմանաք գիտակ եւ այս որ այս բոլոր ուրիշ բան չեն, եթե ոչ ասո գոմե դրված շնորներ են։ Նեղության եւ դժվարության մեջ են ասինը ինչ կնի շնորհքենի, ադոր ինչի շնորհքեն։ Երբ որ գծավին կտարավին, չսելու համար թե հաճախ գուհուսահատին, ամեն ինչ դեղի գուտանք, դագամին չսելու համար նաև անսասվանության ալ գտի մենք, ոտև այլևս իվիճագի չենք տանելու այս փոլորը։ Անդոր մեջ ինչ տեսնես շնոր։ Ինչպես կարելի է տեսնել շնոր։ Բայց այդ շնոր կգտեսնենք, երբ որ ունենք ինչ է։ Քրիստոսի դված խաղաղությունը, որ կնշանակե այդ շնորհքը ունենալու համար, պետք է որ խաղաղություն ունենալ Աստուծո հետ, եւ Աստուծո հետ խաղաղություն ունենալ կնշանակե հաշտ ըլլա, հաշտված, թշնամություն չի գա մեր միջև։ Եվ այդ թշնամությունը ոչ թե չի գա մեր միջև, այնայ թշնամություն չի գա մեր միջև։ Եվ երբ որ մեր միջև տշնամություն չի գա, գնշանի ինչ գա, սեր գա։ Եվ ադոր համարար մեր բարեկամությունը, մեր հարազատությունը, մեր ունեցած խաղաղությունը Աստուծո հետ, գուտա մեզի արիթը, որ բոլոր շնորներու բարքևիչը մեզի դա արադորեն, երբ որ գսե, արադորեն, արադորեն, արադ, խնդրեցեք եւ պիտի դա ցեսի։ Ինչ պիտի դա, այդ շնորհ պիտի դա։ Եվ գարձեք թե 11-րդ համարով Պետրոս Արաքյալ ավարտածը լարիջ նամակը, բայց այդ կրություն մգա, որ 12-14 համարներն են։ Այս այդ կրությունը կրված է լաս Եվանոսի ցերկով, անցնում որ Բողոս Արաքյալի 2-րդ արաքելական ճամփորդության ընթացքի միասին էր, հրեա է հռոմայացի քաղաքացի։ Անոր մասին կգարտանք կորց կարաքելոց 15-16 գլուխներու մեջ։ Պետրոս Արաքյալ զին կներկայացնե որպես թվիր արձանագրող, բայց նաև որպես հավատարիմ գործագից։ Իսկ դեղը վայրը Պապելոնեն կգրեմ ցեզի գսե Արաքյալը, Պապելոնեն։ Եվ Պապելոնի միջալուց այդ օրերուն ջանցված կամ խորտանշված Հռոմ քաղաքն էր։ Որովհետև նաև 5 դարանի մեջ Պապելոն քաղաքը, իսկական Պապելոն քաղաքը եղած էր նաև այն ըստրբության քերության վայրը, հոն ուր երբ որ Պապելոն Նաբուխոդոնոսոր թագավորը հարցակած էր Երեմիայի այդ օրերուն, Եզեկելի այդ օրերուն, եւ հաբա ամբողջ քաղաքը գործանած եւ քերի ստրուկ տարած մնացորդածը մինչեւ դեպի Պապելոն, եւ այդ Պապելոնը գտարնար խորհրդանիշ ինչի՞ անօրենության, բլծության, եւ ադոր համարան նաեւ անոր խորհրդանիշի եղող հայտնություն Հովանոքի մեջ կխոսվի նաեւ Դարձյալ Պապելոնի մասին, որպես մեծ Պապելոն, թե ինչպես անոր գործանումը դեղի գտնա։ Իսկ այս վարակային Պետրոս Արաքյալ երբ իր ստամակը գկրե, գսե գկրեմ ցեզի, ուրգե Պապելոնի մեջ գտնողը եկեղեցին, որ ցեզի գկրե նաև այս ստամակը, ուր ցեր ընդրելագիցն է, գողչունե ցես, նույնպես բարեններ Մարգոս են, որ իմ որդիս է, հոգևոր զավակ, հոգևոր զավակ։ Ինչպես է որ Բողոս Արաքյալը Գորոնտացիներու կրած իր նամակի մեջ գսե, դուք ինչպիսի քարոզիչներ, ուսուցիչներ ալ ունենակ, բայց ես է որ գսե ցեզի համար եղա ինչ, որպես հայր եղա ցեզի, եւ իբրև այդպիսին դուք հիմա դուք իմ ինչ ասեք, դուք իմ ցակուտներս եք։ Եվ ադոր համար Մարգոսը, Մարգոսին նաեւ դառնա գարձեք իբրև այդպիսին հոգեզավակը գարձեք, հոգեոր զավակը Պետրոս Արաքյանին։ Ուրեմն սիրո համբույրով ողջունեցեք իրար, խաղաղությունը լա ձեր բոլորին, որ Քրիստոս Հիսուսի միացած եք, ամեն։ Ահա այս հետ կրության Պետրոս Արաքյալ գուկա ասելու եւ կարեւորությամբ շեշտելու, ընդգծելու, նախոր այս հագիրշ նամակը հավատացյալները քաջալերելու համար էր եւ վստահեցնելու, թե Քրիստոսի ճարչարագից ըլլալը ուրիշ բան չէ, եթե ոչ Աստծո գոմե դրված շնորհ։ Գարելի չէ Աստծո մասին խոսիլ, առանց նկատի ունենալու այդ շնորհքը, որ ասված ինք իսկ դվիճն է։ Այսինքն, եթե որ Աստծո մասին խոսինք, Աստծո մասին գտավանինք, ասված գտավանինք, անպայման օրենանոր հետ կապված այդ շնորհքը։ Ասած այդ շնորհքը ունդա։ Եվ գարելի չէ պատկերացնել, բանի մասին խոսիլ,
եւ չխոսիլ չանտրադառնալ այդ շնորներու մասին։ Գարելի չէ շնորհքի մասին մտածել առանց նոգադի ունենալու այդ շնորհքի դվիճի մասին։ Ինչ այդ շնորհքը, ինչ որ Աստված ինքը ըրա մեզի համար, եւ ինչ ըրա Աստված իբր այդ շնորհքը որ մեզի տվավ, ծրի ինչ տվա մեզի։ Հիսուս Քրիստոս է իր միածինը տվավ։ Աշխարհ գրկեց։ Եվ սիրելի ադուր համար, երբ որ կանիմը շաբաթ հետո մենք կպատրաստվինք թիմավորելու Հիսուս Քրիստոսի ծնունդը, անիկա ինչ է։ Շնորհք է, շնորհք մեզի տրված։ Եվ այդ շնորհքով, այլ խոսքով Հիսուս Քրիստոսով մեզի ինչն է որ տվավ։ Կյանք, առավել կյանք։ Ուրեմն, երբ որ այդ փորձության մեջ ենք գանձնինք, անոր մեջ որպես շնորհք ինչ տեսնենք, եթե ոչ Աստուծո պատրաստած բրկությունը, որ կսպասվի անոր, որ հաղթական դուրս պիտի հասնի մինչև ավարտը այդ փարի պատերազմին։ Մինչև այն ադեն, որ այդ շնորհքին փորձառությունը չունինք, եւ անով մեր կյանքերը գերբանանափոխված չեն, դժվար թե կարենանք այդ շնորհքի բարի նուրը ուրիշին փոխանցելու։ Երկրորդ կարևոր երեսը քրիստոնեական հավատքի իսկության սերն է։ Քրիստոս պիտի ասե՝ սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Ինչո՞ւ գճանցնենք, որ մենք Քրիստոս աշակերտներն ենք, երբ որ իրար նկատմամբ սեր ունի։ Եվ այդ սերը ի՞նչ է խորքի մեջ։ Քրիստոնյային իսկությունն է։ Ինչո՞ւ գճանցնենք, որ մենք քրիստոնյաներ ենք։ Երբ որ իրար նկատմամբ այդ սերը չունին, եւ Քրիստոս պիտի ասե՝ մարդիկ ինչպես պիտի գիտեն, որ դուք իմ աշակերտներս եք, երբ որ իրար չեք սիրել։ Ինչո՞ւ մենք Քրիստոս աշակերտներ ենք։ Ինչո՞ւ գնանք թավանի, որ մենք Քրիստոսի կետերին, երբ որ իրար նկատմամբ թշնամություն ունի, երբ որ իրար նկատմամբ ատելություն ունի, երբ որ այս կամ այն ձևով մեկը մյուսին համար պատճառ դարձած ենք փորձության, դժվարության, նեղության, եւ ադոր համար խորքի մեջ ի՞նչ է որտեղի ունենա, երբ որ կփորձենք Քրիստոսով մեզի դրված այդ շնորհքով հաղթահարել այս բոլորը եւ թեմ տնել որու՞, ոչ թե իմ նմանիս այդ չարին։ Ոդե չարը ոչ թե միայն փորձեց մեզ հերացնել Աստուծուն, այլ նաև փորձեց մեզ հերացնել իրար մեջ։ Մեզ հերացնել իրար մեջ։ Քրիստոս պիտի ասեր՝ սիրեցեք իրար, ինչպես ես ձեզ սիրեցի։ Երրորդ խաղաղություն, Քրիստոսի Աստծո խաղաղությունը ձեր բոլորին հետ, խաղաղություն նախ Աստուծո հետ հաշտ տալու։ Եվ առանց Քրիստոսի կարելի չէ ունենալ այդ խաղաղությունը, որտեւ ինք իսկ է այդ ճշմարիտ խաղաղությունը, երբ որ գսե՝ ես իմ խաղաղությունս է, որ դու դամ ցեզի։ Այս խաղաղությունը գվայելեն անոնք, որոնք Քրիստոսի մեջ են եւ Քրիստոսի միացած։ Հիմա մեզի ուտա արիտը մտածելու, երբ որ վերականանք այս սրային դեպի դուն, կսկսինք մտածել, որքանով Քրիստոսի հետ ենք, որքանով Քրիստոսի մեջ ենք, որպեսի կարենանք նաև վայելել Քրիստոսի այդ խաղաղությունը։ Անոր ամարալ առակյալը նամակի սկիզբին այս մաղթանքը, այս փափակը ուզեց նաև փոխանցել, երբ որ գսե՝ ես Պետրոս, Հիսուս Քրիստոսի ծառան առակյալը, ձեզի կգրենք, եւ այդ առաջի զդիկ վաժինը գավարդե շնորհք եւ խաղաղություն ցեզի հետ, եւ հիմա կվերադառնա իր նամակը գփագե դարձյալ նույն այդ մաղթանքով, որ խորքի մեջ բարձավես մաղթանք չէ, մաղթանք չէ, ոչ այլ բարևելու եղանակ է, խորքի մեջ բարևելու եղանակ է, բարևելու եղանակ է, շալոմ խաղաղություն, ինչպես որ երբ որ գտեսնենք իրար, կբարևենք բարի լույս, բարի եսօր, բարի արավոտ, բարի երիգուն, բարի չգիտեմ ինչ, այդ միջոր է,
մախտանքներ են եւ բարևելու եղանակներ են։ Իսկ այս բարակային խորքի մեջ Պետրոս Արաքյալը ուկա այս 3 բարերը անով ցույց տալու, ինչը քրիստոնեական իսկությունը, ինչ է քրիստոնյա լալ, եթե ոչ ունենալ ինչ Աստծո շնորը։ Եվ այդ շնորը ունենալ ինչ կճայ, ոչ թե այսպես ասած ցիրքեր դաղանդներ ունենալ կնշանակի, այլ խաչյալ Քրիստոսը ունենալ, որ եկավ աշխարհ, մարմնացավ, մարտացավ, իմ մեղքերուս, մեր մեղքերուն համար խաչվեցավ, թաղվեցավ, երրորդ օրը հարություն արավ, ինձի տալու համար առավել կյանքը, եւ այդ իսկ ճամփով ինձի տալու նաեւ ինչը, խաղաղությունը Հոր Աստուծո հետ, խաղաղությունը իմ նմանիսեց, եւ անոն նաեւ ինձի տալու սերը, որտե վերջը ճիշտ այս բոլորը ուրիշ բան չէին, եթե ոչ Աստծո սիրո արտահայտությունը հանդեպ մարդ արարածի։ Եվ Հովանես Վիրիսե Աստված սեր է, ուստի զինք սիրենք այն սիրով, որ ինքն մեզ սիրեց։ Մտածենք, Աստված մեզ ինչ սիրով սիրեց, եվ հիմա մենք ինչ սիրով զինք պիտի սիրենք։ Հավատենք։ Ով է հետնավորայր, մեզ արդուն է պատրաստ պահե, մեր կյանքերը կու ներգայության պտլեց ուր, որպեսի կարենանք արուցի պես մրնչող ճարին թեն տնելու, վստահությամբ ապավինելու կու այն ճշմարիտ խոստումիտ, որ դու մեզ պիտի կաստուրես, մեզ պիտի զորացնես ու մեզ ամուրհիներու վրա պիտի հաստատես։ Տող, որ քո հայրական սերդ, մեր Բրջին Հիսուս Քրիստոսի խաղաղությունը եւ Սուրբ Օգու մխիտարությունը մեզ բոլորին են դրվան։ Ամեն։ Այր մեր, որ են ինձ ես, սուր ելից մի անուկով, եկես է Եվ զորություն, եվ հարկ, հավիտյանս, հավիտենից, ամեն։